Ես աղջիկ իսկական հերոս է դավ, ոնց սաղի հերո անիցեց։ Համել սիրունը։ Սիրուն չի։ Մեր ունեցած աղբյուրների հավաստմամբ քրեակատարողական հիմնարկի ղեկավարն իր մի խումբ ծառայեկիցների հետ ներքաշված է եղել նաև այլ բազմաթիվ կոռուպցիոն սխեմաների մեջ։ Ուղղակի ուզում ասել, որ շատ սիրուն։ Հասկացա։ Պատերազմը լավ բան չի։ Բայց առանց դրան էլ ոնց որ թե չի ստացվում։ Էդ ինչի՞ց է։ Մեր ժամից խմբագրությունն բոլորը կլինեն, ինտերնետ չես մտել, շպման կծում իսկական մարդեր են, ժամը 12-ին ուղի եթեր ունենք։ Գիրկավորն եք։ Դրան։ Եղնիկների կածանը, այսօր Armenia TV-ի եթերում։